Հիսուս Քրիստոսի մոնումենտալ արձան համալիրի նախնական պատկերը շուտով տեսանելի կլինի հանձնախմբի համար։ Տարբերակները շատ են, ընտրությունը բարդ։ Մեգանախաձեռնության հեղինակ Գագիկ Ծառուկյանի հետ աշխատանքային հերթական քննարկումն է։ Լավագույնը գտնելու նպատակով մոտ 300 առաջարկու գաղափար է մանրամասն ուսումնասիրվել։ Աշխատանքներին նեղ մասնագետներ ներգրավելու համար հանձնախումբը նամակներ է ուղարկել պետական և ոչ պետական մասնագիտական կառույցներին։ Ճարտարապետների պալատը ժամը 5-ին իրենց մոտ գումարել են խորտակցություն հենց այս թեմայի շուրջ։ Վստահ եմ, որ իրենք դրական պատասխանով հանդես կգան։ Դա երկու-երրորդ կարևորը մեզից ինչ ասում ա դուք կատարել եք, մնացածը դա իրենց գործն է։ Կարևորը մենք հարգել ենք եւ տեղեկ ենք բայել։ Ինչ վերաբերում ա կրթության գիտության մշակույթի նախարարությանը, կարծում եմ, որ իրենք հետևում են ընթացակարգին, 10 աշխատանքային օրվա ընթացքում կարծում եմ ինքսան են պատասխանում։ Որպես աշխարհում քրիստոնեությունն առաջինն ընդունած երկիր, Հայաստանում տեղադրվելիք Փրկչի մոնումենտալ արձանը պետք է լինի քրիստոնեական հավատքի նման հզոր, ազդեցիկ։ Կոթողից պետք է լույս ճառագի եւ այն պետք է աշխարհի բոլոր հավատավորներին ճշմարիտ ճանապարհ ցույց տա, եւ որ ամենակարևորն է, իր ոճով, ճարտարապետական լուծումներով ու դետալային քանդակներով այն պետք է տարբերվի բազմաթիվ երկրներում տեղադրված կոթողներից ու լինի ամենալավը։ Իմ համար պետք է լինի ամենա, որ մեր ասածը իրոք եթե աշխարհում այսօր առաջի քրիստոնյան ենք եւ մեր կառուցածն էլ պետք է լինի առաջինը։ Մինչև Գագիկ Ծառուկյանի հետ հանդիպումը հանձնախմբի անդամները լսել են հայտեր ներկայացրած վերջին մասնակիցներին։ Գյումրեցի Սևակ Վարդանյանը կարծում է, որ Քրիստոսի արձանը կարող է ապակուց լինել։ Ինքը ամբողջությամբ լուսավորված կլինի, ինքը Երևան Շուշկովը ինքը կլուսավորի։ Մեգանախագծին մասնակցում են անվանի ճարտարապետներ, քանդակագործներ ու նախագծողներ, որոնց աշխատանքները զարդարում են Հայաստանի, Սիրիայի, Ռուսաստանի եւ այլ երկրների փողոցներն ու մշակութային կենտրոնները։ Արցանից բացի նաեւ պատվանդանի ու տեղանքի մասին բազմաթիվ առաջարկներ են ստացվում։ Ոչ մի առաջարկ առանց ուշադրության չի մնացել։ Նախանշված վայրում ու տեսակապով մասնակիցները հնարավորություն են ստացել մանրամասն ներկայացնել իրենց մտահղացումը։ Վերջին ժամերին հանձնախմբին են ներկայացվել աշխատանքներ, որոնք ստացվել են էլեկտրոնային փոստով, որոշ հեղինակներ գրություններ են թողել, կիսվել գաղափարներով։ Նկարիչների միությունը, ճարտարապետների պետք է միությունը իրեն խոսքն էլ ասի, 20 լավագույնները, որը կլնեն, բոլորին հնարավորություն կտրվի, որ բոլորը միջապսի որոշ թերություններ ուղղելով, նոր 20-ից արդեն կդրենք առաջինը, ով եղավ նա իր պարգևատրումը կստանա, և 20-ից արդեն տեղի ընտրության հարցը գնալու ենք, նայելու ենք, քանի տեղեր առաջարկել են, ու 20-ից աշխատանք աստուկամոք, դե ցանկությունը, որ հնարությունը տրված է, ինձ թվում է կլինի ամենալավը, ամենաընդունելին, քանի որ սա ազգովի գործ է, աստու գործ է, ամեն ինչ լավ կլինի։ Արթուր Հակոբյան, Իզաբելա Հովանիսյան, Ալեքսանդր Կիրոյան, Մհեր Կիրակոսյան, Էպիկենտրոն։